Նախագահի աշխատակազմի բյուջեն եկող տարի 741 միլիոն դրամով կկրճատվի, կազմելով 1 միլիարդ 183 միլիոն դրամ։ Նախագահին սպասարկող Airbus օդանավը հանվել է նախագահի աշխատակազմից, այստեղ ևս գումար է տնտեսվել։ Նախատեսում ենք մեքենաների օտարում 2008 թվականից ավելի ցածր 5 տարիքով մեքենաները 2019-ին 20 միլիարդ 697 միլիոն դրամ է նախատեսված վարչապետի աշխատակազմի 11 ծրագրերի իրականացման համար։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարը աշխատակազմին հատկացվելիք բյուջեն համարում է ավելի քան բավարար։ 2019-ին կառավարությունը կկրճատի պետական համակարգի ծառայողական ավտոպարկը, բայց դա չի նշանակի, որ այն անձին, ովքեր աշխատանք ունեն, հա, եւ դրանով որը հարցի խնդիր են լուծում, այնուամենայնիվ անգործ չմնա։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար Արա Սաղաթելյանը հայտնեց, որ ազգային ժողովի շենքի պահպանման համար կառավարությունից պահանջել են 109-ից 205 միլիոն դրամ։ Կառավարությունը, սակայն, գումար չի հատկացրել։ Դա նշանակում է, որ մեր շենքը եւ օժանդակ տարածքները, որոնք ունեն անընդհատ վերանորոգման եւ պահպանման խնդիրներ, կարող են վտանգվել և կարող է վտանգվել դրանց բնականոն գործունեությունը։ Այդ պատճառով մենք կրկին դիմելու ենք կառավարությանը, և ես ազգային ժողովի պատգամավորները ուշադրություն են դարձնում այդ խնդրի վրա։ Արդարադատության նախարարի պաշտոնակատար Արտակ Զեյնալյանը տեղեկացրեց, որ կառավարությունում որոշման նախագիծ կա քրեակատարողական հիմնարկների նորոգման համար, պաուստային ֆոնդից փող կհատկացվի։ Առնվազն 2 քրեակատարողական հիմնարկ ենթակայեն փոխարինման, Նուբարաշեն քրեակատարական հիմնարկը եւ Գորիսի քրեակատարական հիմնարկը։ Մենք նաեւ նախատեսել էինք գալիք տարվա ծախսերում նոր քրեակատարական հիմնարկի մեկնարկի համար 1 միլիարդ դրամի չափով գումար, ընդհանուրը 4.9 միլիարդ է, դա Գորիսի քրեակատարական հիմնարկը փոխարինելու համար նախատեսված գումարն էր, սակայն դեռևս այն ընդգրկված չի, պայմանավորված բյուջետային միջոցների սղությամբ։ Բյուջեի քննարկման ընթացքում հայտարարվեց, ստվերային տնտեսությունում 37,000 աշխատատեղ է երևակվել, ստվերի բացահայտմամբ 24 միլիարդ 700 միլիոն դրամ է բերվել պետբյուջե։ Եկող տարվա բյուջեում ՀՆԱ-ի 4.9%-ի աճ է նախատեսված։ Տնտեսագետների խոսքով սա շատ համեստ և կոնսերվատիվ ցուցանիշ է։ Տնտեսական մոդելի փոփոխություն է տեղի ունենում, հնարավոր է ոչ միայն քանակական աճի այդպիսի սցենար, որ կրկնապատկվի այս տարվա տնտեսական աճը հաջորդ տարի արդեն, այսինքն լինի 8-9%-ի սահմաններում, դա մեծ թիվ չէ, դա 700 միլիոն դոլարի ընդամենը հավելում է։ Ըստ տնտեսագետի, եթե ազգային ժողովը չհաստատի եկող տարվա բյուջեն, ապա օրենսդրության համաձայն 2019-ի ծախսերը պետք է կատարվեն այս տարվա բյուջետային ծախսերի համամասնությամբ։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։